Reuters-ը վկայակոչելով Թուրքիայի երկու պաշտոնյաների հաղորդումը, որ վաղը Դատարանը հրաπαրակելու է Սուրբ Սոֆիա տաճարի մասին որոշումը, ակնկալվում է, դատարանը անօրինական կճանաչի 1934 թվականին տաճարը թังգարանի վերածելու որոշումը, եւ այդ պիսով ճանապարքը հարթի Բյուզանդական հայտնի տաճարը մսկիտի վերածելու համար ճնայած միջազգային դժգոհությանը։ Թուրքիայի նախագահ Ռաջեփ Թերդողան ավելի վաղ հայտարարել էր, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հովանու ներքո գտնվող 6-րդ դարի բյուզանդական տաճարը պետք է նորից մսկիդ դառնա։ Դատարան դիմաց խոմբը պնդում է, որ Սուրբ Սոֆիայի տաճարը 1453 թվականին Կոստանդինոպոլիսը գրաված Մեհմեդ II սուլթանի սեփականությունն որ էր, որը նա վերածել էր մսկիդի։ Իսկ Թուրքիայի հանրապետության ստեղծումից ավելի քան 1 դաստամյակ առաջ Աթաթուրքի ժամանակ Մսկիթը Թանգարանի վերածելու որոշումը անօրինական էր։ Ականկալվում է, որ Հուլիսի 10-ին դատարանը կբավարարի այս պնդումը։ Ամենան Հունաստանը, Ռուսաստանը մտահոգություն են հայտնել Սուրբ Սոֆիայի տաճարը Մսկիթի վերածելու նախաձեռնության կապակցությամբ։ Պետկարտուղար Մայք Փոմփիոն Թուրքիայի իշխանություններին կոչեր արել այն ողնել որպես Թանգարան։ Tesla էլեկտրամեքենաների հիմնադիր Իլոն Մասկը հայտարարել է, որ ընկերությունը շատ մոտ է առանձ վարորդի մեքենայի ստեղծմանը, որի ինտակը կհամապատասխանի վարման բարձր աստիճանի։ Այդ մասին Իլոն Մասկը ասել է տեսակապով ելույթ ունենալով Շանհայի արհեստական բանականության միջազգային համաժողովի բացմանը for the basic functionality global five autonomy uh complete this year Մեքենաշինական եւ տեխնոլոգիական ընկերությունները միլիարդավոր դոլարներ ներդրել ավտոմատ ռեկավարման ավտոմեքենաներ ստեղծելու ծրագրերում։ Անցած տարի Tesla-ն առանձ վառորդների Բեռնատարների փորձարկումները անցկացրել։ Նախորդ ամսին ընկերությունը վաճառել է Չինաստանի գործարանում արտադրված 15000 Model 3 տիպի սեդաններ։ Tesla-ն դարձել է ամենաարժեքավոր մեքենաշինական ընկերությունը, նրա բաժնետոմսերը հասել են ռեկորդային բարձր գների։ Ավստրալիայի վարշապետը ապաստան է առաջարկում իր երկրում գտնվող Հոնկոնգ թիմերին։ Վարչապետ Քոթ Մորիսոնը այսօրվա ասուլիսում հայտարարել է որ 5 տարի ժամկետով երկարաձգվում են Ավստրալիայում սովորող հոնկոնգցի ուսանողների, որակյալ աշխատողների, մասնագետների եւ դիվանագետների վիզաների ժամկետները։ 5 տարի անց նրանք արդեն մշտական բնակության համար դիմելու իրավունք ունենան, կարող են դիմել եւ մշտապես մնալ Ավստրալիայում։ Այս փոփոխությամբ Ավստրալիայում աշխատանքային կամ ուսանողական վիզաներով Մոտավորապես 10000 Հոնկոնգցիներ կան։ Ավստրալիայի վարչապետը Հոնկոնգցիներին ընդառաջ նման քայլեր կատարում հաշվի առնելով Հոնկոնգի հանդեպ Պեկինի ուժեղացող ճնշումները։ Չինաստանի խորհրդարանում ազգային անվտանգության օրենքի ընդունումից հետո շատ հոնկոնգցիներ փորձում են դրսում մնալու հնարավորություններ գտնել, որովհետև Հոնկոնգը կորցնում է իր ինքնավարությունը եւ ազատ քաղաքը կարող է հայտնվել Չինաստանի կենտրոնական իշխանությունների ճնշումի ճնշումի տանգիտակ Կորոնավիրուսի համավարակը մարդկանց մղում է նաև առօրյա կյանքը նոր կերպ դասավորել, աշխատանքի վայրում նոր լուծումներ գտնել։ Օրինակ Հնդկաստանի Հարավում Թամիլ Նադու նահանգի Մադուբայ քաղաքի ռեստորաններից մեկում Պարոտա բլիթները սկսել են թխել դիմակի ձևով։ Այս նահանգում խմորե բլիթները մեծ սպառում ունեն։ Ռեստորանի մենեջերը ասել է, որ Դի եմ, դիմակի տեսքով բլիթների վաճառքը նաև իրազեկելու նշանակություն ունի։ Մարտկան դևս մեկ անգամ հուշում են դիմակներ կրելու անրաժեշտության մասին։ Կորոնավիրուսի ավելի քան 46000 վարակակիրներով եւ մահվան 1700 դեպքերով Թամիլնադու նահանգը Հնդկաստանի ամենածուժած շրջաններից մեկն է։